Ողջույն, սիրելի հեռուստատիտող։ Ես կարծում եմ, ոչ մի եղանակային տատանումներ չի կարող ազդել մեր տրամադրության վրա, եւ յուրաքանչյուր եղանակ ունի իր գեղեցկությունը։ Այսօր արթնացել ենք, ու կար թե չկար արևը, դա կարևոր չէ, բայց մենք պետք է ժպտանք ու շատ լավ տրամադրությամբ սկսենք օրը։ Օրը սկսում ենք նաեւ մեր հաղորդաշարի միջոցով, եւ այսօր խոսելու ենք երաժշտության մասին, մի արվեստի մասին, որը կարողանում է հուզական այնպիսի ելևէջներ առաջացնել, այնպիսի հուզական ապրումներ առաջացնել յուրաքանչյուր անգամ, յուրաքանչյուր տեսակի երաժշտություն լսելիս։ Եվ այսօրվա իմ հյուրն է երաժշտական մեկնաբան, Հայաստանի կոմպոզիտորների միության անդամ, Հայկանուշ Դանիելյանի անվան արվեստի դպրոցի տնօրեն, Տիկին Նաիրա Դիվանյանը։ Ողջույն, Նաիրա, ինչպե՞ս եք։ Պարկաստո, լավ եմ։ Դուք երկար ժամանակ, տևական ժամանակ այս ասպարեզում եք երաժշտության։ Այ ինչ է ձեզ համար երաժշտությունը, ամենասկզբից այս հարցն եմ ուզում ձեզ տալ։ Ես կարծում եմ, երաժշտությունը ընդհանրապես մարդկանց համար ամենաբարի, ամենադրական էմոցիաներ փոխանցող և իհարկե ամենամեծ լարվածության մեջ նաև լիցքաթափում ստեղծող մի ճյուղ է արվեստի, էլ չասեմ հավերժականության մասին, չասեմ այնպիսի արժեքների մասին, որոնք ժամանակի քննությունն են բռնում և կարող են հարյուրամյակներ հետո այնպիսի թրթիր առաջացնել, որ զարմանաս։ Կարծում եմ յուրաքանչյուրը ձեզ հետ համաձայնեց լսելով ձեր խոսքերը։ Իսկ ինչ դեր ունի երաժշտական կրթությունը երեխաների դաստիարակման հարցում։ Ընդհանրապես երաժիշտների մասին խոսելիս կամ ընկալելու մասին խոսելիս միշտ ասում ենք, որ եթե մարդու մեջ կա այդ երաժշտական բնությունը, ուրեմն ինքը ընկալում է եւ վերջ, կամ մարդիկ կան, որոնք տարիներով, տասնամյակով կարող են սովորել, բայց բնությունը իրենց հանդեպ ժլատ գտնված լինի։ Բայց եւ այնպես ես կարծում եմ, այդ տարիներ առաջվա այդ տենդենսը եւ մարդկանց ինչ որտեղ նաեւ ստերեոտիպը, որ պետք է իրենց երեխան անպայման երաժշտական դպրոց գնար, ունի շատ մեծ ակունքներ, որովհետեւ երաժշտության հետ շփված երեխան անմիջապես մի 100 երեխայի մեջ կարող է տարբերել երաժշտական կրթություն ունեցողին կամ երաժշտության հետ առնչված երեխային եւ չառնչվածին, որովհետեւ իրենց եւ ճաշակն է մի քիչ ուրիշ եւ իրենք ավելի լուսավոր են, իրենք ավելի թող կոպիտ չտվա, բարեկիրթ են։ Կարծում եմ հենց դա է, որ շատ կարևոր է երաժշտական կրթությունը, ցավոք սրտի այսօր էլ այդ երաժշտական կրթություն ստացածների շատ փոքր տոկոսն է երաժշտությամբ շարունակում, բայց այն կարևոր գործը, որ պիտի անի, այդ նախնական կրթությունը ինքը հաստատ անում է։ Ու կարևոր չէ տաղանդունի երեխան թե չունի, միևնույն է այդ կրթությունը կարևոր է։ Երեխա, գիտեք, անտաղանդ երեխա չկա, մեկը մաթեմատիկայի ասպարեզում է շնորհալի, մի քիչ տաղանդ է իհարկե, չափազանցված է, ես ավելի շնորհալիին եմ կողմնակից, այդպիսի երեխա չկա, որ որևէ հմտություն իր մեջ բնությունը տված չլինի, պարզապես կարող է բացահայտված և ոչ բացահայտված լինել, իսկ այդ կրթության ընթացքում շատ հաճախ այնքան փոքրիկ դոզաները կարող են բացել, չէ՞, կարող են բացահայտվել, որ նույնիսկ ասենք ուսուցչին էլ ծնողին էլ զարմացնեն։ Լավ, հետաքրքիր է, դուք ո՞նց եք բացահայտում շնորհալի երեխաներին, ո՞նց եք տեսնում, տարիների ընթացքում թե միանգամից այ առաջին հանդիպումից հետո պարզ է։ Մի քիչ ներքին զգացողություն կա, չեմ խափի, բայց նաև եղբորս Արմեն Դիվանյանի սկզբունքը միշտ աշխատեցնում է, որովհետև երբ գալիս էին փոքրիկներ նույնիսկ ընդունվելու, եթե 2-3 նոտա լսում երգում էին, այսինքն վերարտադրում էին այդ մի քանի նոտան, ուրեմն հասկանում էին, որ դա բացել հնարավոր է։ Եվ ասենք ծնողին ասում էին, եկեք պայմանական է, այսինչ մի ժամանակահատված փորձենք, եթե չի լինի, անկեղծորեն ասենք ձեր երեխային ուրիշ բանի մեջ փորձեք։ Բայց իսկապես մեկ էլ հրաշքներ են լինում, կարող եմ մի քանի ամիս հետո այդ 3 նոտա երգող երեխան այնպես ձայնածավալը մեծանա, այնպես զարգանա, որ այն մի քիչ ավելի լավ երգող երեխան տեղում դոփի էլի, այնպես որ, չգիտեմ, սպունգի պես բան է այդ փոքր երեխան, որ ներքաշում է իր մեջ ու հետո ծաղիկի պես բացվում, ինչպես ասում են։
Քանի տարեկանից է երեխային ճիշտ տանել երաժշտական դպրոց եւ ավելի լուրջ մոտենալ այս հարցին? Հիմա մամաները մի քիչ տապում են։ Մեկ էլ 3 տարեկան երեխային բերում են, ասում են Տարեկ մանկապարտեզ էլի, Տարեկ թող խաղա էլի։ Իհարկե հետևում են հավանաբար կորեական, չինական այդ մեթոդոլոգիային, երբ որ իրենց մոտ 3-4 տարեկան բալիկները նվագում են, երգում են, բայց իրենց աշխատասիրությունը երբեք չեք համեմատի մեր երեխաների հետ, հետո այնտեղ դե նոտաներով չեն սովորում, լսողությամբ սովորեցնում են, կապկում են երեխան, լսում է, կապկում է, էլի միանգամից։ Հա, այդ դրա մասին էլ եմ ուզում հարցնել։ Բայց մենք այդ մեթոդին էլ ենք անդրադարձել, երբ որ մի 5 տարեկան բալիկ գալիս է, ուզում ենք, որ իր մեջ բան կա, 1-2 ուսուցիչ ունենք դպրոցում, ովքեր արդեն զբաղվում են դրանով, եւ այդ երեխաները առանց նոտա ճանաչության։ Հա, իմ աղջիկներն էլ առանց նոտայի բազում երգեր են նվագում։ Առանց նոտա ճանաչության հենց նույն կլասիկ երաժշտությունը նվագում են, հետո հասնում են այդ 6-7 տարեկանին, նոր արդեն հիմնական սկզբունքով։ Դա դառնում է 6-7 տարեկանի նախապատրաստական դասարաններ, էլի։ Եվ ինչ գործիքներ են դասավանդվում ձեր դպրոցում։ Մեր դպրոցում կարելի է ասել շատ եզակի գործիքներ կլինեն, որ չեն դասավանդվում, ժողովրդական բոլոր գործիքները, փողային բոլոր գործիքները, դաշնամուր, լարայիններ, վոկալի 3 տեսակ, ժողովրդական, ակադեմիական եւ էստրադային, եւ բացի երաժշտական գործիքները, դե մեր դպրոցը արդեն արվեստի դպրոց է, այնտեղ կա մեծ պարարվեստի եւ կերպարվեստի բաժին, այդ մասնագիտություններն էլ կան։ Կարծում եմ, որ կարողացել եմ այնպես անել, որ ինչ գործիք չկար, այս իմ տնօրինության 11 տարի կլինի աշնանը, բոլոր գործիքները արդեն դասավանդվել են։ Թեկուզ մեկ աշակերտով սկսել ենք, հետո եկել են համերգների ընթացքում այդ գործիքը իրենց համար բացահայտելով, երեխաները նորից ասել են, մենք սա էլ ենք ուզում նվագենք, նա էլ ենք ուզում նվագենք։ Կարծես թե նոր տենդենս կա, որ աղջիկները այսպես մոդային համընթաց նաև, որպեսզի նաև տարբերվեն, սկսում են հաճախել տղաների մի տեսակ գործիքների։ Փողային գործիքներ։ Այո։ Բղնձա փողայիններ են նվագում։ Այո։ Ես վերջերս օրինակ շեփորահարների կարիք ունեի եւ տարվա սկզբին մեր կիթառահարներին եւ մյուս գործիք նվագող տղաների ուսուցիչներին ասում եմ, տղաների մեջ տեսեք ով է որպես երկրորդ ընտրովի գործիք ուզում շեփորի գալարափողի գնալ, որ իրենց ընթառաչենք, այսպես գնան այդ գործիքին։ Աղջիկները խիստ վիրավորվեցին, ասելով, որ ինչու՞ մեզ չեք առաջարկում, միթե կուզեք այդ մեծ գործիք նվագել կամ շեփոր նվագել։ Այո, ես էլ եմ նկատում։ Մոդայիկ է, շատ պահանջված է, եւ մենք ուզում ենք այդպեսին լինել, այնպես որ իսկապես կա այդ տենդենսը։ Ես էլ եմ նկատում։ Ծնողները շատ են սիրում միշտ երեխաների, հա, այդ ամեն ինչին ներգրաված լինել գործունեությանը։ Այ հետաքրքիր է, հետա ինչ որ ձևով ներգրավում եք սոցիալական կյանքին, այն process-ներին, դպրոցի ծնողներին։ Այո։ Ծնողները միշտ հանգարում են իրաջան։ Հանգարում են։ Միշտ հանգարող երևույթ է, որովհետև եթե առաջ պարզապես գերակտիվ մամաները ասում են, ինչով ձեզ օգտակար լինենք, հիմա մամաները ուզում են միջամտել ոչ երաժիշտ լինելով երաժիշտների գործին։ Ուտեղ շատ ված բաներ են ստացվում, ասենք դասարանում երեխան մի բան է լսում, կամ թեկուզ ճաշակի իմաստով երեխան մի բան է լսում, հետո գնում է մաման ասում է, չէ, այսպես արա, այնպես արա։ Ես կարծում եմ, որ այդ գործընթացի մեջ մամաների, ծնողների մասնակցությունը պիտի լինի, այնքանով, որ հետևեն ասվածը արվեց, թե ոչ, որովհետև այնքան ֆանատիկ ձևով մեր ուսուցիչները ինչ որ պետք է դասարանում անում են, շատ հաճախ, եթե առաջ ասենք, գոնե այդ 2 ժամի փոխարեն, գոնե մի կես ժամ, մի ժամ երեխեքը տանը նվագում էին, հիմա դա էլ չեն անում։ Այսինքն ուսուցիչները այն ինչ որ տանը պիտի անեն, դա էլ են դասարանում անում։ Այնպես որ կարծում եմ, ծնողների միջամտությունը պիտի լինի հետևողականությունը, եւ այդ ուսումը կիսատ չթողնելը։ Ու ամենակարևորը երեխաներին գերհոգնածության հասցնող կրկնուսույցների մոտ չտանելը, որովհետեւ չեն կողմնորոշվում, ասենք իրանց երեխան ինչ պիտի դառնա, երեխային է չեն հարցնում, դու ամենաշատը ինչ ես ուզում դառնա, եւ այն ված սովորությունը այսօր, որ երեխան դպրոցում ուսուցչի ինչի լսում, իմանալով, որ այդ նույն ռուսերենը գնալու է կրկնուսույցի մոտ սովորի, իր դպրոցից հետոյի բոլոր ժամերը կրկնուսույցների վրա են ծախսվում,
Եվ այսօր ունենք մի երեխաներ, որոնք գեր հոգնած են։ Այո։ Այն դեպքում, երբ որ երեխաները միշտ հասցնում են, չէ՞, ամեն ինչ ընկալել, բայց այդ երեխեքը հոգնած են։ Այո։ Որովհետև իրենք էլ են մասնատվում, բսկտվում այդ տարբեր թեմաների մեջ։ Եվ հետո խաղալու ժամանակ չեն մնում, ամենակարևորը։ Անցնում է կրկնուսույցների վրա, այստեղից այնտեղ վազվզելու վրա։ Ասում են, չէ, պետք է թողնենք երեխաներին և ստեղծենք այն տարածքը, պայմանները, որ նրանք խաղան, ամենակարևորը խաղան, չէ, որ մանկության մի մասն է։ Երբ որ բերում են ինչ-որ բալիկի, ասում են, այս ինչ գործիքն ենք, այս գործիքին ենք բերել, ես ասում եմ, դուք եք ուզում, թե ինքը, կամ երեխայի հետ եմ զրուցում, որովհետև այն սովորությունը տարիներ, տասնամյակներ առաջվա ցավոք չի վերացել, երբ որ ծնողը իր չկայացած երազանքը որոշում է տեղադրել, ասենք, երեխայի կենսագրության մեջ, ու այդտեղ խեղում է երեխայի։ Այդ ամեն բոլոր ասպարեզներում է նկատվում։ Դառնալ չդառա, բայց ինքը, բայց երեխան ուզում է լրի ուրիշ բան, կամ ընդհանրապես երաժշտություն չի ուզում։ Հետաքրքիր է, ժամանակակից տեխնոլոգիաները ոչ մի ձևով չխանգարեցին այն պրոցեսներին դասավանդման, թեկուս երաժշտական գործիքների, օրինակ նույն դաշնամուրը կան երեխաներ, որոնք iPad-ով են սկսում նվագել։ Չէ, դե դա լավ բան չէ իհարկե, բայց էլեմենտար նույն դաշնամուրի ալտերնատիվ ունենալը տանը, ոչ սինթեզատոր, այլ ասենք թե էլեկտրոպիանո։ Այո։ Դա ինչ որտեղ շատ մամաների, շատ ընտանիքների, ոչ երաժշտական ընտանիքների, ում տանը չկա գործիք և իրենք ընտանիքի կեսը կողմ է, որ երեխան սովորի, կեսը ոչ, այդ կողմնորոշվելու պիրիոդում, երբ որ առնում են այդ տեսակ գործիք, նույնիսկ այն, որ երեխան կարող է ականջակալներով նվագել և ոչ մեկին չխանգարել, դա արդեն լավ երևույթ է, երբ որ ասենք դրանից հետո նոր հասկանում են երեխան շարունակելու է, թե ոչ, բայց ասենք տեխնոլոգիաները կարող են ինֆորմացիայի աղբյուր լինել նույն ուսուցչի համար, YouTube-ից և այլ հարթակներից նոտաներ կամ նոր ստեղծագործություններ հայթայթելու համար, ինչը մեր երեխա ժամանակ շատ ավելի բարդ էր, այո։ Վերջերս շատ գեղեցիկ համերգ տեղ ունեցավ Կամերային երաժշտության տանը։ Այ մի փոքր կպատմեք այդ համերգի մասին։ Դե ամեն տարվա վերջին բոլոր Երևան քաղաքի 25 դպրոցները ավանդույթի համաձայն ունենում են տարեվերջյան համերգներ։ Իհարկե շատերը դեռ խորհրդային իներցիայով դրանք անվանում են հաշվետու համերգներ, ես էլ բառը սարսափելի չեմ սիրում։ Այդ տարվա ընթացքում լավագույն ստեղծագործությունները կամ մրցույթին մասնակցած լավագույն երեխաներն են հանդես գալիս, շատ հաճախ շատ տրադիցիոն է լինում դա, շատ այսպես նույնիսկ հոգնեցուցիչ։ Մեզ մոտ տարեվերջյան համերգները մի քիչ տարբերվում են, իհարկե մեր դահլիճում շատ են լինում համերգներ, բայց ամեն տարվա վերջին մենք փորձում ենք քաղաքի ամենահետաքրքիր, ամենապատվավոր, ամենահնչողությամբ նաև շատ հաճելի համերգասրահներում ունենալ այդ հաշվետու համերգները, մի անգամ Կոմպոզիտորների միությունում, Կոմիտաս թանգարան, ինստիտուտ, Խաչատրյան տուն-թանգարան, այս տարի Կամերային երաժշտության տունն էր, հենց դա էլ ձեր առաջին հարցից է բխում, որպեսզի այդ երեխաները անկախ նրանից երաժշտությունը կշարունակեն թե ոչ, իրենց այդ մանկության տարիներին հասցնեն Հայաստանի ամենահետաքրքիր և ամենապատվաբեր համերգային դահլիճների բեմից ելույթ ունենալ։ Եվ այդ համերգը այդպիսի մի փորձ էր, այս անգամ ամենաշատը անսամբլները և նվագախմբերն էին, ստեղծագործություններն էլ տրադիցիոն չէին, կար և ջազ, և ֆոլկլորի մի ամբողջ շատ հետաքրքիր բլոկ, մենակատար գործիքները շատ ավելի քիչ էին, ժողովրդական նվագախումբ, փողային նվագախումբ, և ինչպես նաև սաքսոֆոններով, ասենք Հերբի Հենքոք էին նվագում երեխաները, ռիթմեր էին հարվածայինների, ուրիշտեղ այդպես բոլոր դհոլներն են շարվում, մեր մոտ ամենահետաքրքիր հարվածային ժողովրդական ինչ փրկաշեն ասես, ինչ աղմուկ կամ հարված առաջացնող վերարտադրող գործիք ասես, որ չկար բեմում, ինքը ժանրային բազմազանություն ապահոված մի այդ կարգի համերգ էր, որտեղ կոնսերվատորիայի, քոլեջների, Չայկովսկու անվան տասնամյակի հանրապետության լավագույն երաժիշտներն էին ներկա, շատ ուրախ եմ, որ իրենք այդ պրոգրեսը շատ մեծ նկատեցին և դա
Երեխաների համար շատ մեծ մոտիվացիա է։ Ես պատկերացնում եմ, սա տարին 1 է տեղի ունենում։ Այո, տարին 1 այդ մասշտաբով, բայց տարվա մեջ շատ-շատ են համար։ Երեխան կարողանա իր ուսուցչի հետ, մեծի հետ հանդես գալ, դա ամենաոգևորող փաստերից մեկն է։ Օրինակ դաներան նույն ֆոլկ բենդը կամ մեր մյուս նարինեն սաքսոֆոնահար ուրիշ սաների հետ նվագում է, դա մի փոքրիկ փորձ էր մեր դպրոցի համերգներից մեկի ժամանակ, որի ֆորմատը հենց դա էր, ուսուցիչները և երեխաները նույն բեմում։ Հասկացանք, որ այնքան հաճելի բան է, որ դա պետք է դարձնել մշտական։ Եվ հետո մտերմանում են կարծում նաև։ Ու այս վերջի համերգին էլ հենց շատ հանդիսատեսներից շատերը վկայեցին, ասացին, որ երեխաները մեծ պրոֆեսիոնալներին չեն զիջում։ Պատկերացրեք, այդ չափածողը իր հետ միասին իր ուսուցիչը կանգնած նվագում է, ինքը ամեն ինչ պիտի անի, չէ՞, որ դրան հավասար նվագի, ոչ թե ունենա աշակերտական նվագ։ Իսկապես։ Իսկ երևի ամենակարևոր պահը ինձ համար ռեպերտուարն է։ Ընտրել ոչ ծեծված, ոչ հոգնած, ոչ բոլորի ականջներում նստած ստեղծագործություններ և իհարկե ճաշակ թելադրվել, ոչ թե ինքնանպատակ նոր բան, այլ հետաքրքիր նոր բան։ Այդ դրա մասին ուզում էի հարցնել, որ ինչքան էլ երաժշտությանը մոտ են պահում ծնողները, բայց շատ կարևոր է, որ ճաշակով երաժշտությանը մոտ պահեն, որտեվ երաժշտությունն էլ կա, երաժշտությունն էլ կա։ Այո, փարկասում մեր երեխաները հետո գնում են տուն իրենց մամա, իրենց տատիկներին, պապիկներին, ոչ լավ երաժշտություն լսող հարևաններին սովորեցնում են, որ դա վատ է, դա տհաճ է, դա ֆիզիոլոգիապես վատ էմոցիաներ է առաջացնում։ Լավ է։ Ըստ ձեզ, Տիկին Դիվանյան, ինչ սերնդային փոփոխություններ են տարիների ընթացքում տեղի ունեցել այս ասպարեզում։ Ես պիտի ասեմ, որ երեխաները շատ արագ են ավելի մարսում, իրենք շատ ավելի մեծ մտահորիզոն ունեն, բայց իրենք ավելի ֆիզիկապես ավելի ոչ ակտիվ են և վատ բարկա եթերային բարձի, պարզապես լղկած, այսպես ոչ ճկուն են, ոչ ճարպիկ են, որովհետև այդ նստակյաց վիճակը և սպորտի բացակայությունը անդրադառնում է նաև այդ դիմադրողականության վրա, որ երեխան կարող է դիմակայության վրա ավելի ճիշտ, որ կարող է մեկը 3-4 ժամ նվագել, մյուսը կանգնած դե ջութակ, ասենք, կանգնած են նվագում, թավ ջութակն է, փողայինն է, իրենք չեն դիմանում այդ երկարատև պարապմունքներին զուտ առողջական իմաստով։ Իսկ ինչ վերաբերվում է իրենց տեսակին, ես պետք է ասեմ, մեր սերունդը պարզապես հրաշք է։ Եթե նայում ենք նաև իրենց դեմքերին, գեղեցկությանը, իրենց ծակման այսպես որակին, միանշանակ մեր բալիկները շատ-շատ լավն են հիմա։ Որքան գեղեցիկ եք խոսում երեխաների մասին ընդհանրապես, ես պատկերացնում եմ, որքան ապահով ձեռքերում են գտնվում, երբ հաճախում են ձեր դպրոց, մի տեսակ պատկերացրեցի։ Ես կուզենայի, որ մի օր դուք հայտնվեք պատահականորեն, ոչ թե ասենք զուտ իմանայինք, որ դուք գալու եք, այլ պատահականորեն մեր միջանցքներում հայտնվեք, այնքան ընկերական վիճակա, ասենք կան դպրոցներ, գիտեմ, որ չեն մոտենա տնօրեն, ասեն, Նարի Միխայլովնա, ոնց եք, լավ եք այսօր զգում, բան, այնտեղ կփակնվեն, չեն բարևի, կհեռանան։ Մեզ մոտ այնպիսի մեծ ընկերություն է և գրեթե բոլորին ոչ միայն դեմքով, այլ նաև անունով, այլ նաև նվագած երաժշտությամբ և ամեն ինչով, քանի որ ճանաչում ենք, թե մեր աշակերտության քանակը 1000-ի է հասնում, բայց այնպես որ կարծում եմ մթնոլորտը բարեկամական, որ մենք իրենց տարեկիցի պես ենք պահում, իրենց բերում է դպրոց։ Եվ հենց դա էլ պահում է։ Նույնը արևներում էր, երբեք չի եղել այդ ինտերվալը ղեկավար, ուսուցիչ կամ երեխա։ Նույնիսկ ես հիշում եմ, որ Ռոտերդամ գնալուց առաջ, երբ Արմենն ուզեց, որ պարուսույց պար բեմադրվեր, նանեներն էին բեմադրում, դե իրենց մոտ շատ ուժեղ դիսցիպլինայր, նարինայինք շատ արտակարգ աշխատանք էին անում, բայց մի քիչ պարող երեխաների մոտ բանակային բան կար։ Առաջի երկու փորձից հետո, երբ որ մերոնք գնացին իրենց մոտ,
Նայն են շատ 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 մտահոգված եկավ, ասես լուրջ խոսելու խնդիր ունենք, ինչ եղել, շատ ազատ են ասում, ես բան եմ անում, իրենք իրենց կարծիքն են ասում, ես ինչ են ինչ, մի հատ պետք է հավաքել, վայ չէ չէ Նարինե ջան, դու քո ես բարը բեմադրի, մենք ես կանտարի իրենց բացել ենք, իրենց պետք չի փակել, իրենց պետք չի կաշկանդել, մենք դա մեր նվաճումն ենք համարում, ոչ թե դա թերությունը։ Շատ ավելի հեշտ է փակել, քան բացել, բնականաբար։ Տիկին Դիվանյան, մենք խոսեցինք դպրոցի մասին, երեխաների մասին, բայց հենց ձեր ստեղծագործությունների մասին չխոսեցինք։ Այ կարողանու՞մ եք ժամանակ գտնել հենց ձեր համերգների ու ձեր երաժշտության համար։ Պիտի անկեղծորեն ասեմ, երբ հեռուստատեսությունում եւ ռադիոյում էի եւ Արևիկում ու Արևներում էի, նկարահանումները եւ հաղորդումները այնպես էին քամում ժամանակը, որ դրան գրեթե ժամանակ չէր մնում։ Ընդհանրապես կարող էի ժամանակ առ ժամանակ գրել երգեր երեխաների համար էստրադային։ Երբ եկա մանկավարժության նորից, քանի որ սկսեցի կոմպոզիցիա դասավանդել, դա եւս այնպես ենթաձայն հնչեց մեջս, որ բավական է, երբ ես վերսկսելու, ու սկսեցի նորից ստեղծագործել, այո, եւ երգչախմբային գործեր, եւ գործիքային ստեղծագործություններ, եւ այս վերջերս 3-4 խմբերք նորից գրեցի, հիմա պատրաստվում եմ այդ բոլոր ստեղծագործությունների նոտաները հրատարակել իրենց ձայնապնակը մեջը։ Ձայնապնակ այսօր առանձին որևէ մեկի մոտ չի առաջացնում պահանջարկ, բայց նոտաների մեջ որպես ուսումնական նաև ձեռնարկ, մանկական և էստրադային երգերը առանձին և խմբերքային ստեղծագործությունները պետք է հրատարակեմ, երբ ժամանակը հասունանա, նաև այդ բոլորը հեղինակային համերգի տեսքով կարծում եմ առաջաստված աշնանը գուցե ստացվի։ Ահա, այդքան շուտ։ Պաստորեն, մենք շատ շուտով կարող ենք ներկա գտնվել, ընկնդրել, ծանոթանալ, ամեն ինչի իհարկե ծանոթ չենք, որտեղ շատ-շատ երգեր կան, որոնք դարձել են շատ սիրելի բոլորի կողմից։ Եվ կոմպոզիտորների միության համերգաշարերի ընթացքում տարին 2 անգամ, ասենք, մեկական ստեղծագործություն ինձանից հնչում է, բայց այդ բոլորը ուզում եմ համատեղել մեկ համերգի մեջ, բայց որպեսզի հետաքրքիր բազմազանություն առաջանա, շատ պետք է աշխատեմ, որին ժամանակ չի մնում։ Բայց անպայման ժամանակ հատկացրեք, որովհետև արդեն իսկ դրա մեջ եք ու այո, ես պարտադիր պետք է որպես հորդոր։ Այո։ Շատ շնորհակալ եմ, որ այսօր մեր հյուրն եք եւ խոսում եք այն կարևոր թեմայի շուրջ, երեխաների երաժշտական կրթության մասին, որը իսկապես շատ կարևոր է, շատ։ Շնորհակալ եմ ձեզ, բազում հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Երաժշտական արվեստը շատ ընդարձակ եւ լայն թեմա է եւ կարելի է անվերջ խոսել։ Միայն թե շատ կարեւոր է, որ երեխաները մոտ լինեն երաժշտությանը։ Տվեք նրանց լավ երաժշտություն, ճաշակով երաժշտություն եւ կտեսնեք արդյունքը որքան լավը կլինի։